Երիտասարդ մի աղջիկ մտավ ռեստորան։ Մատուցողը սեղան առաջարկեց և բերեց մենյուն։ Աղջիկը կատարեց պատվերը և սկսեց հետաքրքրությամբ նայել փողոցին։ Այդ պահին նա նկատեց անօթևան, նիհար, մոտ 50 տարեկան մի տղամարդու, ով կարծես թե դժվարությամբ էր հաղթահարում կյանքի փորձությունները՝ ապրելով դրսում։ Մի փոքր հետևելով նրան՝ աղջիկը տեսավ, որ նա հույսով նայում է անցնող մարդկանց, փնտրելով նրանց հայացքներում գոնե մի փոքր հոգատարություն, բայց ապարդյուն։ Նա չափազանց համեստ էր օգնություն խնդրելու համար։ Բացահայտ էր, որ նրան իսկապես աջակցություն էր պետք։ Այդ ընթացքում աղջկան մատուցեցին նրա ուտեստը։ Նա շնորհակալություն հայտնեց մատուցողին և հանկարծ վերցրեց ափսեն ու սեղանի սպասքը, որպեսզի տա անօթևան մարդուն։ Դուրս գալով ռեստորանից՝ նա տեսավ, թե ինչպես տղամարդու դեմքը լուսավորվեց։ Չիմանալով ինչպես արձագանքել այդ անսպասելի բարությանը, տղամարդը ցածր ձայնով ասաց շնորհակալություն և աչքերը կախած սկսեց ուտել։ Տղամարդը կերավ, իսկ աղջիկը վերադարձավ ռեստորան, դրեց ափսեն ու սպասքը իր սեղանին և խնդրեց հաշիվը։ Ռեստորանի կառավարիչը, ով հետևում էր ամբողջ տեսարանին, ինչ-որ բան ասաց մատուցողին և շարունակեց աշխատել։ Երբ մատուցողը բերեց հաշիվը, աղջիկը զարմացած տեսավ գրությունը. «Մարդկային բարությունը անգին է։ Շնորհակալ ենք, որ այցելեցիք մեզ։ Մենք հրապարակում ենք հետաքրքիր և ուսուցողական պատմություններ։ Բաժանորդագրվեք Special Motive Arm էջին, որպեսզի չկորցնեք օգտակար տեսանյութերը»։